Որովհետև ժողովուրդ ջան, այո, երկրում 37 թվի մթնոլորտ է։ Հեսա կբացատրեմ, դուք շատ հեգնում եք այդ, ինչ է կատարվում։ Ռուբեն Ռուբինյանը ապացուցելու համար իմ այն պնդմանը, որ ցանկացած ընդդիմադիր համայնքապետ, ով ընտրվում ա, ով ձեր համար խնդիր ա, կալանավորում եք, գալիս այս ամբիոնից ցանկ ա կարդում ընդդիմադիր համայնքապետերի ու ասում ա, ում ենք սրանցից հետապնդել։ Առաջինը տալիս ա Դավիթ Համբարձումյանի անունը։ Դավիթ Համբարձումյանի, որին երեկ վճիռ կայացվեց 6 տարի 3 ամիս կալանավորելու։ Ռուբեն Ռուբինյան, իմ մոտ տպավորություն է, որ դուք չհետապնդվողների ցանկը չեք կարդացել, հաջորդականություն եք կարդացել, ում եք կալանավորելու։ Այդ ձեր ցանկում քրեական գործեր կան մարդկանց վրա, Կապանից սկսած, այնտեղ համայնք եք նշում, որտեղ իշխանությունը բռնի փոխել եք։ Այսինքն, էս է այս մարդկանց չհետապնդելու օրինակը։ Ուզում եք մեկ օրինակով ցույց տամ, որ եկեղեցու դեմ կատարվողը բացառապես քաղաքական արշավ է անձամբ վեհափառի նկատմամբ։ Դուք մի ձայնագրությունով, որտեղ ինչ որ մեկը, քահանա նախկին, ասում է, վեհափառը ինձ ասել է, մայրիկիդ վերցրու, գնա ցույցի։ Այ այդ դրվագով դուք քրեական հետապնդում եք, վարույթ եք հարուցել ամենայն հայոց վեհափառի նկատմամբ։ Ու ծաղրում եք եկեղեցու այն հայտարարությունը, որ չի բան արել, չի անդրադարձել այդ դրվագին, բայց ասում է ձայնագրությունը ապօրինի է։